հազարավոր մարդիկ գալիս էին օդանավակայան, որպեսզի իրենց աջակցությունը ցուցաբերեն կաթողիկոսին, նաև իրենց տենց պրոտեստը, հա, հայտնեն իշխանականների այս վարքագծին, որոնք այս քաղաքական, չգիտեմ ինչին, որ ոնց ասեմ սրան, չգիտեմ, այս բարդակին, ինչ իրանք ուզում են վերածեն մեր իրականությունը, թեպետ արդեն վաղուց ենք ապրում սենց բանի մեջ, բայց եկեղեցին դեռևս նոր է, ասենց, անմիջապես ներքաշվել սրա մեջ, եւ հազարավոր մարդիկ էին, մենք լայվ էլ ենք արել այդտեղից, շատ հանրային դեմքեր կային, շատ մարդիկ կային, որոնք ուղղակի եկել էին, տենց լսելով ինչ-որ մեկի կոչը կամ ծանոթանալով ինչ-որ մեկի։ Ես անձամբ էլի նույն, ես տեսել էի Մելիքյան Ռուբենի գրածը, Ռուբենը Մելիքյան տեսել էր Վանեցյան Արտուրի գրածը։ Ես Ռուբենը իրար հետ ենք որ Արտուրը գրել, Վանեցյան, մենք իրար բնականաբար Իշխան Սաղաթելյանի գրածը, մեկը տեսել էր Դավիթի գրածը, Համբարձումյան, չգիտեմ, մեկն իմն էր տեսել, ես օրինակ գրել եմ, որ նաև ինձ հետ տեղ ունեմ մեքենայի մեջ եւ իմ երկու ֆրենդերի մեկը, չէ, մեկը նույնիսկ ֆրենդ չէր, բայց հիմա ոնց որ արդեն ֆրենդ է, երկու մարդ վերցրեցի ճանապարհին, իրար հետ գնացինք։